Հասկանալ տնտեսության զարգացման մասը, որ մեր միտումները խոսում են լավի հակառակի մասին, այն ինչ կրացում են, որովհետև ես նշեցի, թե ոլորտի զարգացումները, որ ոլորտներում են մեր զարգացում տեսնում և ինչ նոր աշխատատեղեր են ստեղծվել և ինչ ծրագրեր կարող արդեն հաստատվել են և ինչքան նոր աշխատատեղեր են ստեղծվել։ Իմ կարծիքով տնտեսության ակտիվացումը հատկապես մշակող արդյունաբերության ծառայությունների ոլորտի, առևտրի ոլորտի դա նպաստելու է, որպեսզի մեր բնակչության կենսամակարդակը միանշանականորեն կաճի, որտեղ համախառը ներքին արդյունքը աճելով, իսկ աճի տեմպերը համախառը ներքին արդյունքի դուք տեսնում եք, որ տպավորիչ է, և դա նպաստելու է, որպեսզի մեր ազգաբնակչությունը աճի և ավելի շատ մեր ազգաբնակչությունից կվերադառնան դեպի Հայաստանի հանրություն, կամ թե արտաքին կենտրոն։